Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքի համաձայն հեղինակային իրավունքը տարածվում է ստեղծագործական գործունեության արդյունք համարվող գիտության, գրականության և արվեստի ստեղծագործությունների վրա, անկախ ստեղծագործության նշանակությունից, արժանինքներից և անարտահայտելու եղանակից։ Ստեղծագործությունը պետք է արտահայտված լինի գրավոր, բանավոր կամ այն ընկալելու հնարավորություն ընձեռող այլ օբյեկտիվ ձևով։ Գրավոր կամ այլ կերպ նյութական կրիչի վրա արտահայտված ստեղծագործությունը համարվում է օբյեկտիվ ձև ունեցող, անկախ երկրորդանձանց համար այն մատչելի լինելու։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ստեղծագործությունները պաշտպանվում են Հայաստանի Հանրապետության տարածքում, անկախ տվյալ ստեղծագործության ստեղծման կամ հրապարակման վայրից։ Ինչպես նաև Հայաստանի Հանրապետության քաղաքացիները և մշտապես բնակվող անձի կարող են իրենց ստեղծագործությունները լույս ընծայել և պաշտպանություն հայցել Բեռնի կոնվենցիայի անդամ 168 երկրներից մեկում կամ մի քանիսում, օգտվելով նույն իրավունքներից, ինչ համապատասխան երկրի քաղաքացիները։ Բեռնի կոնվենցիայի 3-րդ հոդվածի համաձայն, լույս տեսած երկեր եզրույթի տակ պետք է հասկանալ այն երկերը, որոնք լույս են տեսել հեղինակների համաձայնությամբ, անկախ օրինակների պատրաստման եղանակից։ Պայմանով, եթե այդ օրինակները շրջանառության մեջ են դրվել հասարակության ողջամիտ պահանջները բավարարող քանակով, հաշվի առնելով երկի բնույթը։ Երկը համարվում է միաժամանակ մի քանի երկրներում լույս տեսած, եթե այն լույս է տեսել երկու կամ ավելի երկրներում, երկի առաջին լույս ընծայումից հետո 30 օրվա ընթացքում։ Բեռնի կոնվենցիայի 5-րդ հոդվածով հեղինակային իրավունքներից օգտվելը և դրանց իրագործումը կապված չէ որևէ ձևականության կատարման հետ, ինչպես նաև տվյալ ստեղծագործության պահպանության գոյությունից ծագման երկրում։ Կոնվենցիայի 15-րդ հոդվածի համաձայն, որպեսզի կոնվենցիայով պահպանվող երկերի հեղինակը հակառակի ապացույցների բացակայության դեպքում դիտվի որպես այդպիսին և դրան համապատասխան թույլատրվի միության անդամ երկրներում դատական վարույթ հարուցել նմանակված օրինակների նկատմամբ, բավարար է, որպեսզի հեղինակի անունը նշված լինի երկի վրա սովորական ձևով։ Հեղինակային իրավունքի օբյեկտ ստեղծագործության, այլ անձանց կողմից օգտագործումը և դրա հետ կապված գույքային իրավունքների փոխանցումը հեղինակին տեղի է ունենում բացառապես համապատասխան պայմանագրի առկայության դեպքում և դրա սահմաններում։ Ստեղծագործության հասանելի դարձնելը անորոշ թվով անձանց համար ինքնին չի ենթադրում հրաժարում հեղինակի գույքային իրավունքներից կամ այն առանց իր թույլտվության օգտագործելու համաձայնություն։ Հեղինակային իրավունքի և հարակից իրավունքների մասին Հայաստանի Հանրապետության օրենքի համաձայն սնորենքով պահպանվող ստեղծագործության կամ դրա էական մասի կամ հարակից իրավունքների օբյեկտի ցանկացած օգտագործում անօրինական է, եթե նախապես մինչև նման օգտագործումը ձեռք չի բերվել հեղինակային իրավունքի և հարակից իրավունքների իրավատիրոջ թույլտվությունը։ Ստեղծագործության էական մաս է համարվում ստեղծագործության որևէ հատված, որը տվյալ ստեղծագործությանը ծանոթ ցանկացած անձ ինքնուրույն կարող է նույնականացնել որպես այդ ստեղծագործության մաս։